Փետրվարի 9-ին Մոսկվայի Սուրբ Պայծառակերպություն առաջնորդ Թանիստ Մայր տաճարում պատարագի ընթացքում տեղի է ունեցել քահանայական ձեռնադրություն եւ օծում ձերամբ թեմակալ առաջնորդ Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանի։ Քահանայության են կոչվել Մհեր Սարգսակ Բեկնազարյանն ու Դանիել Սարգսակ Խանանյանը։ Նախորդ օրը երեկոյան ժամերգությունից առաջ կատարվել է քահանայության պատրաստվողների ընծայման կարգը, որի ընթացքում սարգավագները վկայում են իրենց հավատքի ուղղափառությունը և հայարաքելական Սուրբ Եկեղեցուն հավատարմության ուղտ կատարում։ Եզրաս Սրբազանի առաջնորդության 14 տարիների ընթացքում սա առաջին քահանայական ձեռնադրությունն էր։ Սրբազան հայրը Սուրբ Մյուրոնով օծել է նրանց ճակատներն ու ձեռքերը շնորհելով հոգևոր նոր անուններ։ Մհեր Սարգսակ Բեկնազարյանը վերակոչվել է Տեր Գրիգոր քահանա, Դանիել Սարգսակ Խանանյանը Տեր Ներսես քահանա։ Զորացած եմ զգում այս պահին, չնայած այն հանգամանքներին, որ այսքան խնդիրները ծառացած մեր եկեղեցու, մեր ազգի առջև այսքան մեծ են, մեր Սուրբ Հայրապետի ներկայությունն եմ ապրում և վստահ եմ, որ ամենքս իմ օծակից եղբոր հետ մեր հայոց հանդաստանը պիտի մշակենք և պիտի խնդրեն բոլոր հավատացյալ մեր հավատավոր ժողովրդին, որ իրենց աղոթքներով զորակից լինեն մեզ։ Այսօր ստացա Սուրբ Ներսես Մեծի անունը, որը ինձ համար շատ հարազատ է։ Ներսես Մեծը եղել է այնպիսի անձնավորություն, որը հոգ է տարել աղքատների, հիվանների և անտուն մնացած մարդկանց մասին, և հույս ունեմ, որ այս օրհնությամբ պետք է նմանվենք իրեն և շարունակենք մեր հոգևոր առաքելությունը։ Սրբազանը հույս է հայտնել, որ Գրիգոր և Ներսես Սուրբ Հայրապետների անուններով վերակոչված քահանաներն իրենց ծառայության ընթացքում կառաջնորդվեն մեծանուն սրբերի ոգով, կշենացնեն ժողովրդի հոգևոր կյանքը, մարդկանց դեպի Աստված կառաջնորդեն և ամենուրեք ավետարանի լույսը կտարածեն։ Փառք ու գոհություն ենք վերարակում երկնավոր հորը, որ արժանացանք այս շնորին առաջին անգամ նորաոց մեր մայր տաճարի Սուրբ Սեղանի վրա կատարեցինք երկու արժանավոր հոգևոր սպասավորների ձեռնադրության նվիրական խորհուրդ, ովքեր իբրև նվիրյալ զավակները մայրաթոր Սուրբ Էջ միասնին, ուխտյալ զավակները մեր թեմի կատարեցին իրենց ուխտը Աստծո, եկեղեցվո և ազգի առջև։ Սրբազան արարողությունից հետո ներկաները շնորհավորել են նորաոց քահանաներին։ Я знаю этих священников новоиспечённых близко, хорошо. Я знаю, что Ես ճանաչում եմ այս երկու նորաոց քահանաներին։ Գիտեմ, որ նրանք իրեն ժողովրդի նվիրյալ զավակներն են, և հույս ունեմ, որ մեր ժողովրդի և Սուրբ Եկեղեցու համար ամենայն հավատու ու ճշմարտությամբ կծառայեն։ Жизнь у них у обоих непорочна, чиста. Նրանք երկուսն էլ անավարտ կյանք են ապրում, ամուսնացած են և բարեպաշտ մարդիկ են։ Երկուսին էլ ճանաչում եմ ավելի քան 4 տարի։ Վստահ եմ, հետագայում նրանք իրենց առաքելությունը կիրականացնեն խոնարհաբար, մաքուր սրտով և Աստծո ու մարդկանց հանդեպ սիրով։ Մեր մեծաթիվ հայկական թեմում եղած քահանաների թիվը բավարար չէր ամբողջությամբ ծառայելու մեր տիրոջը, եկեղեցուն և ժողովրդին և Փառք Աստծո, որ նրա շնորներով այսօր օծվեցին մեր երիտասարդ երկու շնորհալի սարգավագները, որոնց բախտ եմ ունեցել վաղուց ճանաչելու, և ես հույս ունեմ, որ անպայմանորեն մեր նորընծա Տեր Գրիգորն ու Տեր Ներսեսը անպայմանորեն իրենց շնորհը կբերեն Աստծո ծառայությանը, մեր եկեղեցու ծառայությանը, մեր ազգի ծառայությանը։ 40-օրյա աղոթական շրջանից հետո նորընծա հոգևորականները կշարունակեն իրենց ծառայությունը Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմում։